Հայրապետ Հայրապետյան, աշնան երկը, տերևները քամու հետ, պար են բրնել առաջ հետ, խշխշում են ու երկում, նոր զարդարված պուրակում, քալը բարի այ աշուն, ինչ սիրուն ես ինչ նախշուն, գետակը գիժ ու պխտոր, շտապում է դեպի ձոր, քչքչալով ձորակում, բրում է ու երկում, գալդ բարի ջան աշուն, ինչ սիրուն ես ինչ նախշուն, կրկունքները կրկրան, թևի տվին վերթրան, դեպի հարավ ձգվեցին, կրկրացին երկեցին։